Hello? How are you? Բոլորդ ինձ լսում եք? Կապը ո՞նց է ձեր համար։ Չաթում, նրանք ովքեր որ առաջին անգամ են այստեղ, ձեր էկրանի ձախ մասում տեսնում եք չաթը, այնտեղ իմ հարցերի պատասխաններն եք գրում, ինչպես նաև շփվում եք։ Եթե կապը նորմալ է, բոլորդ գրում եք այո։ Okay. Հիմա սկսում ենք դասը։ Ջորջան, ուրեմն եթե բոլորի մոտ համեմատաբար նորմալ է լինում ու մեկի մոտ ինչ-որ խնդիր է լինում, ուրեմն ձեր կապից է։ Կարող է ռիստարտ անեք կամ ձայնը բարձրացնեք։ Մինչև սկսելը ուզում եմ նախ ողջունել բոլորին եւ մաղթել բարի դաս եւ լավ դաս, ակտիվ, ինտենսիվ, առույգ դաս։ Բացի դրանից ուզում եմ նաեւ ողջունել նրանց, հատկապես նրանց, ովքեր բավականին ակտիվ էին Facebook-յան խմբում։ Ես ստուգել եմ ընդամենը 2 տնային աշխատանք։ Ուսնե մնացած ովքեր ում համար սա երկրորդ դասն է, առաջին դասից դուք ունեիք տնային աշխատանք, ում համար սա երկրորդ դասն է, բոլորը տարել եք տնային աշխատանքները եւ որևէ խնդիր չկար, ենթադրում եմ։ Եթե չեք ուղարկել, պետք չէր ուղարկել, իհարկե ուզում էի, որ քննարկեիք, բայց որևէ խնդիր, որևէ հարց տնային աշխատանքը կատարելու ժամանակ առաջացել է ինչ-որ մեկի մոտ։ Եթե ոնց որ տեսնեմ, որևէ խնդիր կամ որևէ հարց չի առաջացել, լավ։ Եվ ուրիշ մի բան, Facebook-յան այդ խումբը, որ կա, որը կազմակերպել է այդ դասընթացի համար, ժորդ, ես կխնդրեի, որ բավականին ակտիվ օգտագործեք։ Այդ խումբը միայն ինֆորմատիվ նպատակ չի հետապնդում, այսինքն ձեզ հիշեցնի երկրորդ դասը կամ երրորդ դասը։ Լավ կլինի, որ այնտեղ էլ որպես հարթակ օգտագործեք անգլերենի ուսուցման ինչ-որ նպատակի համար։ Օրինակ, ինչ-որ հարցեր տաք իրար անգլերեն, ինչ-որ թեմա փոքր, նույնիսկ էլեմենտար մակարդակի վրա փորձեք քննարկել, ինչ-որ մեկ ինչ-որ հարց տեղադրի այնտեղ, մնացածը փորձեն իրենց իմացածի ճապով պատասխանել։ Մաքսիմալ, ինչպես անցյալ անգամ էի ասել, մաքսիմալ փորձեք այդ հարթակը օգտագործել անգլերենի շփման համար։ Կարող եք իրար չաթ, իրար գրել ինչ-որ բաներ, կարող եք ինչ-որ դիսկաշններ կազմակերպել այս մակարդակի համար, որպեսզի չսպասեք մենք ամեն դասի։ Ես բավականին ինտենսիվ հետևում եմ, այնպես որ եթե անհրաժեշտություն կլինի, առանձին կգրեմ նաև ձեր դիսկաշնների, այսինքն դիսկուսիաների ժամանակ ձեր սխալները կամ ինչ-որ ռեկոմենդացիաներ, բայց եկեք պայմանավորվենք, խումբը բավականին ակտիվ է օգտագործում հենց ձեր իսկ համար, ձեր իսկ շահի համար։ Լավ։ Էթիկայի կանոնը ես մի անգամ եւս զգուշացնեմ ու հիշեցնեմ, կարծում եմ կարիք չկա իհարկե զգուշացնելու, բայց հիշեցնելու համար, եթե մենք նկատենք, որ չաթը օգտագործում է ոչ դասի նպատակով, այլ ինչ որ դասից դուրս, թեմայից դուրս, ինչ որ հարցերի կամ ինչ որ հայտարարությունների համար, առանց զգուշացնելու մենք տվյալ մասնակցին կհանենք։ Եվ սկսում ենք։ Գնացինք։ Կապը բոլորի մոտ ոնց որ թե նորմալ էր։ Խնդիր մեր կողմից ամենայն դեպս խնդիր չկար։ Եկեք հիշենք ինչ էին կարել առաջին դասին։ Նրանք, ովքեր առաջին անգամ են միանում, ես մի անգամ նրանց համար, ովքեր ում համար երկրորդ դասն ես հիշեցնեմ, նրանք, ովքեր առաջին անգամ են միանում, ասեմ ինչ են կարել։ Առաջին դասին մենք անցել ենք հիմնականում parts of speech, nouns, verbs, adjectives, singular and plural of nouns, գոյականներ, բայեր, ածականներ, ինչպես նաև գոյականների եզակ և հոգնակետեր։ Նաև կխնդրեի, որ այս պահին, եթե ունեք, նրանք, ովքեր ում համար սա երկրորդ դասն է, այս պահին հենց անմիջապես ձեր ձեռքի տակ կան թղթեր, ինչպես ասել էի անցյալ անգամ, անպայման պահեք թղթը գրիչ, փորձեք նաև գրել, եւ կարող եք չաթնել օգտագործել, գրել այն նոր բառերը, որ դուք անցյալ անգամ բառից հիշում եք։
Ես կտամ սրա համար 1 րոպե ժամանակ, խնդրում եմ չաթի մեջ գրեք այն բառերը, որոնք անցյալ անգամվանից հիշում եք, որոնք ձեր համար նոր բառեր էին, բառապաշարի համար. Try, հարգիշտ, it's good. Dear, cheap, noisy, wet. Yo-yo, okay. Chip. Person, very good. Ugly, quiet, river. Fish. Very good, very good. Okay. Okay. Որ հարցին էր պատասխանում նաունը? Որ հարցին էր պատասխանում նաունը? Who, what, very good. Որ հարցին էր պատասխանում adjective-ը, ածականը? Which, you would say which, yes, Annie? What in English, Argishti? English. Which, what kind of? Very good. Very good. Okay. Okay. Եվ գրեք արագ այն գոյականները, որոնց հոգնակի թիվը բացառություն է. Man, men, child, children, sheep, sheep, fish, fish, mouse, mice, foot, feet, very good, tooth, teeth, person, people, okay, okay, dear, dear, very good, very good, շատ լավ է, ապրեք, բավականին լավ հիշում եք, ապրեք, անցանք առաջ, okay, lesson 2. For this lesson, we learn the verb to be, affirmative and negative forms, there is, there are, and we do a little bit practice. Practice, վարժություններն են, practice. By the end of the lesson, you will learn how to use the verb to be, ինչպես օգտագործենք to be. And how to use there is, there are. Ինչպես կօգտագործենք there is, there are արտահայտությունները. Խնդրում եմ սա պահեք ձեր համար որպես checklist. Checklist-ը դա ստուգման թերթն է. Ձեր ձեռքի տակ եղած թերթիկի վրա գրեք to be, there is, there are. Եղեկջան, չատը շատ մի օգտագործեք, փորձեք իմ հետ համահունչ գնել, որովհետև ես առաջ եմ ասում, դուք դեռ գոյականների վրա եք։ Բոլոր գրել եք to be, there is, there are։ Սա մենք օգտագործենք դասի վերջում նորից, եթե գրել եք, անցնում ենք առաջ։ To be-ն խոնարհվում է, to be-ն խոնարհվում է հետևյալ կերպ. I am, you are, he is, she is, it is. Մենք ունենք նաև իրենց կարճ ձևերը. I am, your, his, she's, it's. We are, you are, they are. We're, you're, they're. Մի հատ եմ կրկնում. I am, I am. You are, you're. He is, his. She is, she's. It is, it's. We are, we're. You are, you're. They are, they're. Հարցերը ունեք սրա համար։ Okay. Okay. Negative. I am not. You are not. He is not. She is not, it is not, we are not, you are not, they are not.
art devreye. I am not, you aren't, he isn't, she isn't, it isn't, we aren't, you aren't, they aren't. Ինչ կա այստեղ, այս ցանկում, որը չի ենթարկվում օրենքին։ Որ ձևն է։ I am very good արգիշտի։ Մնացած բոլոր դեպքերում նոթը միանում է to be-ին, այսինքն are-ին ու is-ին, եւ կրճատ ձևը ստացվում է aren't կամ isn't, am-ին չի միանում, նրա կարծեւը լինում է I am not։ Հիմա այստեղ արագ գրում եք, թե դուք ինչ եք եւ դուք ինչ չեք։ Օրինակ, I am Armenian, I am not American։ Կամ I am old, I am not a child. I am a teacher. Եվ մի հատ էլ գրեք, որը ձեր համար ճիշտ է։ I am a boy, I am not a girl. Very good. I am a girl, I am an Armenian. Okay, I am a student. I am beautiful, I'm not bad. Very good. Okay. Very good. Okay. Okay. Thank you very much. Okay. I'm moving. Questions. Am I? Are you? Is he? Is she? Is it? Are we? Are you? Are they? Short answers, կարճ ձևերը. Yes, I am. Yes, you are. Yes, he is. Yes, she is. Yes, it is. Yes, we are. Yes, you are. Yes, they are not. Եվ նրանց շղթական ձևերը դուք արդեն տեսաք։ Ինչ է կատարվում հարցականի ժամանակ? Ինչ է կատարվում հարցականի ժամանակ, ով կարող է տեսնել? Inversion, okay. To be-ն գալիս է առաջ, իսկ to be-ն որոնք էին? To be-ի խոնարհված ձևերը. Am, is, are, very good. Okay, ապրեք, ապրեք. Անցանք առաջ. Հիմա դուք ունեք վարժություն. This is practice. You read the sentences and please here in chat write the correct form. For example, London is the capital of the UK. It is an old city. Istanbul is not the capital. São Paulo and Brazil are in Brazil. Very good. Krakow and London. Krakow and London aren't hot in winter. Very good. Very good. Do you have questions? Okay. Անի ջան, վարժությունը անմիջապես ձեր էկրանի վրա է, դուք տեսնում եք վարժությունը։ Մի անգամ եմ կարդում ճիշտ տարբերակները. London is the capital of the UK. It is an old city. Istanbul is not the capital of Turkey. São Paulo and Brasília are in Brazil. Krakow and London are not hot in winter. Okay. I am moving. Practice, another practice. Put the words in the right order to make questions. Then ask and answer the question with a partner. Good
In your city, coffee is. It will be, is coffee good in your city? Okay, now I will turn off my video and I want you to write the sentences here in the chat. It will be good. Լավ կլինի, որ դուք գրեք բոլոր նախադասները, մի անգամը, ոչ թե մի հատ նախադասությունը գրեք, ուղարկեք, հետո ձեր մյուս նախադասությունը կլինի 2-3 պատուհանենքով, այլ փորձեք ձեր մի պատուհանի մեջ բոլոր նախադասությունները ճիշտ տարբերակով գրել ու ուղարկել. I give you 5 minutes, only 5 minutes. Very, very good. Okay. Now I'm reading. Are the buses expensive in your city? Is New York in Europe? Is Tokyo a big city? Are you happy in your city? Are you famous in your city? Ապրեք ժողովուրդ, շատ լավ եք մասնակցում։ Հիմա եկեք փորձեք այսպեսի մի բան անել։ Դուք ձեր մոտ տեսնում եք, թե ովքեր են մասնակցում, լավ։ Ընտրեք մի հոգու ու չաթում իրեն հարց տվեք։ Բնականաբար, are you famous in your city? Lilith, who are you asking for? Lilith, Հայկանուշ, write a name, for example, Արփինե, are you famous in your city? Ու Արփինեն կպատասխանի հարցին։ Լիլիթ Մուշեղյան, okay, do you live in Yerevan? Փորձեք հարցը are you-ով հարց տալ, հետևաբար to be ձևն ենք հարցնում, are you happy, are you famous, are you a teacher, are you a student? Very good, Anna, but who are you asking? Argishti, are you a teacher? Good. Ani, are you happy? Armin, are you tall? Elmira, are you cold? Okay, I am tall. Հիմա ձեր ձեռքի տակ եղած թուղթը, որ խնդրել էի, որ գրեք անպայման, փորձեք մտածել այնպիսի հարցեր, որը կարող եք ձեր դիմացին տալ, և հարց, որը բավականին ակտուալ կլինի, օրինակ հանդիպել եք տուրիստի կամ հանդիպել եք անգլիախոսի ու ինչ հարցեր ձեր մտքով կանցնի, այս ֆորմայով, այս քերականությամբ տալ։ Օրինակ, are you happy in our country, կամ in Yerevan, կամ are you cold, մրսում եք, are you hot, շոգա, ու նման ինչ-որ հարցեր, որը կարելի է տալ։ Is Yerevan interesting city? Is Yerevan good city? Is your hotel good? Is your hotel comfortable? Are you Armenian? Are you American? Are you Russian? Բնականաբար։ Ջորջա, ցանկացած դաս անելուց և անմիջապես ինչ-որ քերականական, ինչ-որ մի մաս անցնել կամ ինչ-որ մի բան, ձեր համար գրում եք բոլոր հնարավոր ռեալ և ակտուալ տարբերակները այդ քերականության, որը դուք կարող եք օրվա ընթացքում կամ առօրյա կյանքում օգտագործել։ Պայմանավորվեցինք ժորդ, ուրեմն ցանկացած քերականական մաս անցնելուց դուք անմիջապես այդ ամեն ինչը ֆիլտրում եք, բերում եք ակտուալ հարթակի վրա ու փորձում եք դա վերել ռեալ ամենօրյա կյանք։ To be ձևը անցանք, to be-ով ինչ հարցեր կարելի է տալ, ինչպես կարելի է իմ մասին պատասխանել, I am a teacher, I am Armenian, I am in Yerevan, I am from Էջմիածին, I am happy, where are you from? Are you American? Is your hotel comfortable? Is Yerevan beautiful? Okay? Արգիշտի հարցը գրեք, լավ? Պայմանավորվեցինք. Okay.
հույսուն եմ, որ այ այստեղից այս վարժությունը, որը ես ձեզ որպես խորհուրդ տվեցի եւ որպես ռեկոմենդացիա տվեցի, դա տեղափոխում եք Facebook-յան ձեր խմբի մեջ ու բոլորդ գնում եք այն հնարավոր տարբերակները to bio, որը կարելի է կազմել ամենօրյա շփման մեջ օգտագործելու համար եւ կլինի ձեր համար շատ լավ վարժություն, ինչպես նաեւ կտեսեք այն ինչ տարբերակներ կարելի է օգտագործել։ Ես այնտեղ կհետևեմ ու կուղեմ ձեր սխալները։ Մեկ խնդրանք ձեզ, ժողովուրդ, ուրեմն buy-ը to be, to be բացի, եթե ուրիշ buy կա, օրինակ leave, օրինակ go, օրինակ like, օրինակ do, այս բայերի հետ to be ձևը մի օգտագործեք։ Ընդհանրապես to be-ից բացի ուրիշ ձև այս բայի համար փորձեք խուսափել այդ նախադասությունից, որովհետև ինքը ուրիշ քերականական կանոնի է ենթարկում։ Դուք ուղղակի փորձեք այս տիպի. Is coffee good in your city? Is Armenia a big country? Is Yerevan beautiful country? Are you a worker, are you a student? Հա փորձեք բայերից, մնացած բոլոր բայերից խուսափել այս բայի համար։ Okay. Գնանք առաջ։ Լավ, ուրեմն Facebook-յան էջում ես կսպասեմ ձեր հնարավոր բոլոր հարցերի տարբերակներ։ Ten facts about Sao Paulo. What I want you to do, take 2 minutes, only 2 minutes, and read these 10 facts. 2 minutes, read it. Yeah, 1 more minute. Okay, I will read once more for you to listen. It's in the south of Brazil. It's a big city. It isn't the capital of Brazil. Brasilia is the capital. It's 75 kilometers from the sea. In summer, the weather is hot and wet. It's famous for coffee. The restaurants are good. Sao Paulo and Corinthians are football clubs in the city. They are famous in North America. It isn't the quiet city. In fact, it's very noisy. The buses are not expensive. Okay? Ինչը հավանեցիք, գրեք այն փաստը, որը հավանեցիք Սաո Պաուլոյի համար։ Գրեք թիվը նախադասության։ For example 5. The weather is hot and wet. Or 6. It's famous for coffee. Սպասում եմ։ Գրեք ընդհանրեն նախադասության թիվը, որը հավանեցիք։ It is number 10. The buses are not expensive, which is good. Four, okay. It's 75 kilometers from the sea. Yes, it's close to the sea. It's almost like beach. Marina 10, very good. Vanik, you wrote, where did you write? I go in car, okay. 2, it's a big city, yes. Aram 10, you like the buses are not very expensive. Okay, very good, okay. So we move. You remember the text. Now tell me, Sao Paulo is big, noisy,
Small, quiet, cold and expensive. Which one? Big, noisy, small and quiet. It's big and noisy. Very good. Yes, it is big and noisy. Okay. Okay, good. Now, okay, three, cold and expensive. No, mine, it was big and it was noisy. If you want, you can see the text once more. See, look at this. It is a big city, it's number two. And also, it's famous for coffee. And also, it isn't a quiet city. In fact, it's very noisy. It's very noisy. So it's big, number two, and it's nine. It's very noisy. Okay. Now I am moving. I will give you 2 minutes. Ընդամենը երկու րոպե, որպեսզի դուք կարդաք այս նախադասությունները. Եթե նախադասությունը ճիշտ էր ըստ այն 10 փաստի, գրում եք, օրինակ, երկու true, երեք false. False-ը կոչվում է սխալ. Ձեզ տալիս եմ 2 րոպե ընդամենը, դուք 2 րոպե հիշում եք տեքստը, նախադասությունները 2-ը, օրինակ true, 3-ը false, 4-ը true, որը որ ճիշտ էր ըստ տեքստի, 2 րոպե եմ տալիս, անջատում եմ վիդեոն և խոսապում։ It is small. No, it is false. It is the capital of Brazil. False. It isn't in the north of Brazil. True. The summers are dry. False. Football clubs are not famous in South America. False. Ոնցորդը հինգն էլ մի քիչ ավելի կոնֆլիկտային, հիմնականում համեմատաբար ճիշտ է։ Հինգը, the summers are dry. Եկեք նորից նայենք. The summer, in summer, the weather is hot and wet. It does. For now. Okay? Okay, good. Daniel, yes. Good. Okay. Nortema, there is, there are. There is, ka. Is there, hartsakana, there is not. Now, on my table, there is a pen, there is a piece of paper, there is, what else, there is a book, and there is eraser. There is a book on the table. Okay, what do you have? Someone has a cake here. Ruben, you're happy. You're happy you have a cake on your table. Now, what do you have on your table? What do you have on your table? What is there? There is a dynamic on the table, okay. There is not wine, good. There is a phone, okay. Okay. Is there... is there a book on your table? Is there a book on your table? Look at your tables. Նայք ձեր սեղանների վրա. Իմ հարցերին ուշադիր լսեք։ Գրեք, yes, there is, կամ no, there isn't. Is there a book on your table? Is there a pencil on your table? Is there a big cake on your table? Is there, what else? Is there a flower on your table? Okay, okay, very good. Some people are happy, some people are not. Okay, Hima, there are
հոգնակի թվերը նայենք, there are հարցականը, are there, there are not. Ուշադիր լսեք իմ հարցերին. Are there books on your table? Okay, ուշադիր լսեք իմ հարցին. Are there, so պատասխանը կլինի, there are կամ there are not. Very good. Are there people on your table? Are there people on your table? Հետաքրքիր կլիներ, որ ինչ-որ մեկը գրեր այո. Yes, there are. Okay. Are there flowers on your table? Are there pens on your table? Are there computers on your table? Okay, good. Operate. Do you have questions? Do you have questions? Is there a question? Is there a question for me? Is there a question? No. Okay, good. Դալիս եմ մեկ րոպե, քանի որ բավականին արագ եք աշխատում, շատ պրոդուկտիվ եք աշխատում, հետևաբար ձեզ տրված ժամանակը բավականին կրճատվում է, ի օգուտին, ի վնաս ձեզ, կատակի հարկե։ Հիմա պրակտիս ենք անում, վարժություններ տեսնում եք, ընտրում եք ճիշտ տարբերակը, էլ եմ ասում, փորձեք մի պատուհանը բոլոր պատասխանների համար օգտագործել, այսինքն երեքը, առաջինը քանի որ պատասխանած է, 3-ը, 4-ը, 5-ը, 6-ը, 7-ը, մի անգամից գրում եք ու մի պատուհանով ուղարկում եք, ունեք 1 րոպե ժամանակ։ Վարժությունների մեջ երկուսը չկա, դա փոքրիկ խորամանկություն էր, ստուգելու համար նաև ձեր ուշադրությունը ինչքան կարևոր, ինչքան եք կենտրոնացած մեր սլայդերի վրա, ապրեք, որ նկատեցիք, որ երկրորդը չկա։ Աննա, very good, okay, մի հատ էլ կարդում եմ ճիշտ պատասխաններով, գնացինք, there are 2 international airports in New York. In Yerevan, there aren't any trains. There is not, or there isn't, any sea in Armenia. Are there any temples in Paris? Are there any museums in Nairobi? Yes, there are. Okay. Do you have any questions? Come. Is there any question for me? Ruben Apres, let's imagine zero but okay. The article about in flight, it's about different cities. So this is about Sydney, capital of Australia. So Sydney, city of music and city of beaches. Okay, someone else can say that it's city of beaches. Okay, so it's not city of water, it's not city of films. Films, very good. So two possible things, Sydney city of music and city of films, or Sydney city of music and city of beaches. Very good, okay. Mumbai. Mumbai, read this, please read the article and put the word. So, Mumbai is city of films. Very good, very good. Okay. Որ նախադարձուն էր հուշում, որ սա city of films էր? Որ նախադարձուն էր? Որ նախադարձուն էր? It's about Bollywood, okay. In Mumbai, there are a lot of cinemas, over 200. It's an exciting city. Very good. Okay.
Anfang Garage. Venice, a city of okay, city of water. Okay, very good, very good. It's a city of water, definitely. Okay. Now, you remember Sydney, you remember Mumbai, and you remember Venice. Mi hat amen mi slide het gnatis das war kan gebahem heto kansen kes war. Gnatis. Okay, so Sydney is a good place for somebody said museum, somebody said for water sport. Okay, it's water sport. Mumbai is a busy city. Bollywood films are from Mumbai. Venice is, what city Venice was? Look at this. It isn't a big city, so Venice is small city, and Venice isn't a good place for, Venice is not good place for cars. Very good. Okay, so do you have any question? Are there any questions? No. Okay. Okay, good. Very good. We are moving. Տնային աշխատանքներ ձեզ սպասում. Մենք այս պրեզենտացիան կդնենք Facebook-յան ձեր խմբի մեջ, դուք այդտեղից քաշեք ու կվերցնեք այդ home task-ը ու կանեք home task-ը. Home task-ի հրահանգն է. Complete the text with the words in the box. England, famous, gardens, language, population and students. So Cambridge is famous university city in the UK. It is in the east of, and then you put Bolo Taskatsat. Do you have any questions about this? Maria, yes, good. There aren't any questions. Okay, very good. Very good. Somebody says yes? Do you have any questions? Christina, Marina, you have questions? Okay. Անիջան, տնային աշխատանքները ինքնուրույն գրում եք, կարող եք դանլոդ անել խմբում, ես ամեն դեպքում նայում եմ, բայց կարող եք նաև open chat անել, այսինքն դնել ձեր տնային աշխատանքի տարբերակները, ու թող բոլորը քննարկեք դա, և շատ ավելի ողջունելի է դա, որովհետև քննարկման ժամանակ ավելի հետաքրքիր հարցեր են առաջանում և ամեն մեկը իր դիրքորոշումն է պնդում ու շատ ավելի արդյունավետ է։ Ամեն դեպքում մենք հետևում ենք տնային աշխատանքներին։ Անմիջապես խմբի Facebook-յան խմբում։ Ես կդնեմ հիմա Facebook-յան խմբի լինքը նրանց համար, ովքեր որ առաջին անգամ են մտնում։ There are-ի հետ որևէ հարց, որևէ խնդիր կա։ Լավ, այդ թուղթը, որը ես ձեզ խնդրել էի դասի սկզբին դնել, ուրեմն թուղթը պահում եք ձեր մոտ, ու ամեն դասի, քանի որ ձեզ դեր սպասվում է, ընդհանուր առմամբ դաս ընթացը 16 դաս է, այսինքն 14 դաս դեր սպասում են ձեզ, ամեն դասից հետո դուք այդ to be, there is, there are-ի տակ, էլի դնելու եք են ամեն ինչ, ինչ որ մենք դասերին սովորելու ենք։ Դասերի վերջում 16-րդ դասին դուք այդ թղթի վրա կունենաք են ամեն ինչ, ինչ որ 16 դասի դուք սովորելու եք։ Լավ, ուրեմն այդ թուղթը տենց ապահով լավ պահում եք, ու ամեն անգամ դասը սկսելուց առաջ այդ թուղթը և ուրիշ էլի ինչ-որ բաներ, որտեղ դուք կարող եք գրի առնել, դնում եք ձեր մոտ։
Հետո պահում եք մի հատ folder, որի մեջ դնում եք արդեն այն ինչ որ մենք անում ենք, կամ ձեր հարցերն եք, որոնք որ կուզեիք տայիք կամ մոռանում եք տալ կամ ինչ որ մոտ ձեր մոտ առաջանում է ինչ որ հարցը, անմիջապես գրում ենք ու հիմա մենք անցնում ենք Facebook-յան մյուս հարթակը, այսինքն մեր խումբը, ու հիշում եք ձեր առաջադրանքներից մեկը. Facebook-յան ձեր խմբում գրում եք is to be of կազմող բոլոր հնարավոր ակտուալ հարցերը, որը կարող եք տալ կամ լսել։ Լավ։ So, it was nice to meet you and thank you for your active participation. Thank you for your active participation. Շնորհակալություն ձեր ակտիվ մասնակցության համար։ Ես այստեղ գրում եմ, հիմա տեղադրում եմ Facebook-յան խմբի link-ը, նրանք ովքեր որ դեռ չեն միացել, միանում են այստեղ, եւ ես հիմա գնում եմ Facebook-յան խմբում ձեզ սպասել։ Շնորհակալություն, ժողովուրդ ապրեք, բավականին լավ եք աշխատում, հուսում եմ 16 դաս հետո ես արդեն հայերեն չեմ խոսացել։ Okay, bye and enjoy your evenings as well.